իմ նախկին տնորենը, Արաջան Մորեսը, որպես աշակերտ ինձ լավ ճանաչելով, իմանալով, երևի այդ ենտուզիազմը, աշխատասիրությունը, ինձ վստահեց երկու դասարան, 5-րդ դասարան, այսինքն ընդամենը 17 տարեկան, ես մանկավարժի կարգավիճակով ուտա դասարան։ Ու առաջի տպավորությունները ինչ եք հիշում, ինչ էմոցիաներ ունեիք, որ ասենք մտակ, այդքան երեխա ձեզանայում։ Չէ, այդքան ծանր չէր, դժվար չէր, որովհետև 10-րդ դասարանում ես դասխեկական նույնիսկ դասարան եմ ունեցել, միջադեպ էր, երբ դասխեկը կոնֆլիկտ ուներ աշակերտների հետ, և ես այդ դասարանի ջոկատավարը լինելով, մի քանի ամիս դասխեկություն արեցի այդ դասարանում, մինչև դպրոցս ավարտելը։ Որն է գաղտնիքը, որ հենց դպրոցում երեխաները ընդունում են ուսուցչին։ Երեխաներին պետք է սիրել։ Առաջինը, որովհետև երեխաները շատ դա լավ զգում են։ Երեխաները շատ նրբազգաց են, նրբանկատ են, և ամենակարևորը, դու կարող ես շատ խիստ լինել, բայց նա պետք է իմանա, որ դու գիտես քո առարկան, նվիրված ես դասարանին, դպրոցին, ու ամեն մեկի մեջ անհատականություն ես նկատում զգում, տեսնում։ Իսկ վստահություն? Դա ամենակարևորն է։ Այդ ձեր զգացողությունները, երբ որ 17 տարեկանում վստահեցին, պատասխանատվություն ու նաև վախեր կային, որ չեք կարողանա։ Չէ, որովհետև ես արդեն դպրոցի մեջ էի, որպես աշակերտ էլ ես բավականին ակտիվ էի, և միջոցառումներ էինք անցկացնում, հաղորդավար էի լինում, մի խոսքով բուռն կյանք էր նաև դպրոցում, ես այդ նույն երեխաների հետ նաև շփվում էի դպրոցում, ու դրա համար ինձ համար երևի դժվար չէր։ Ես ձեզ հետ շփվել եմ թե տանը, թե աշխատանքի վայրում, ու բավականին տարբեր եք թե ուժի առումով, թե նրբության առումով, այսինքն աշխատանքի վայրում դուք բավականին ուժեղ կնոջ կերպար ունեք, բայց տանը շատ-շատ նուրբ կնոջ կարելի ասել։ Որտեղ է ավարտվում ուժը, կամ ավարտվում է, թե ուղղակի տանը դուք կարողանում եք։ Գիտեք ինչ, ուժեղ կին լինելը ես մի քիչ ճիշտ չեմ համարում, որովհետև դու կարող ես ինչ-որ իրավիճակներում քեզ դրսևորես ավելի կայուն, ինքնահաստատված, բայց կինը միշտ էլ թույլ է ամեն պարագայում։ Դե եթե Աստված ստեղծել է կնոջը որպես կին, ուրեմն կինը ամեն դեպքում անհատական որպես մարդ կարող է ինչ-որ տարբեր իրավիճակներում որոշումներ կայացնի, հա, հասնի ինչ-որ դրված նպատակին, բայց այնուամենայնիվ կինը մնում է կին։ Երջանիկ եք տանը, թե աշխատանքում։ Ես աշխատանքը չեմ առանձնացնում իմ տնից, իմ ընտանիքից, որովհետև ես աշխատանքով ապրում եմ։ Նույնիսկ երբ որ գալիս եմ շատ ժամանակ տուն, տանն էլ եմ զբաղվում աշխատանքով, հա, տարբեր հեռախոսազանգերով, կազմակերպչական գործով, չեմ առանձնացնում։ Դա իմ առօրյանը, դա իմ կյանքն է։ Բայց կան նախասիրություններ, որոնք մնում են տանը, ես դրանց մասին մի փոքր գիտեմ։ Երբ հազարտնում է ցանկությունը, երբ որ դուք ուզում եք ինչ-որ մի բան նկարել կամ տալ կտավին կամ չգիտեմ, ինչ-որ մի բան անել, որը որ մնում է ձեզ համար ու ձեր անկյունը։ Ասեմ, որ շատ ժամանակ ես, երբ որ զգում եմ շատ եմ ծանրաբեռնված, նույնիսկ կարող է հոգնած, ես փակում եմ իմ աշխատասենյակի դուռը և իջնում եմ, գնում եմ կերպարվեստի խումբ իմ երեխաների հետ, և շատ հետաքրքիր են, նրանք էլ են շատ հետաքրքիր ձևով դա անցկալում, երբ որ դու նստած ես և քո շուրջը մի 20 երեխա, և ես եմ տեսնում իրենք ինչ են անում իրենց աշխատանքային պրոցեսը, և իրենք են հետաքրքրվում նրանով ինչ եմ անում ես, ես չեմ ասում, որ չեմ ասի, որ ինչ-որ նկարիչ եմ, և բայց ուղղակի հանգստանում եմ, ինձ դուր է գալիս։ Մենք հաճախ երբ խոսում ենք երեխաներ, աշխատանք, կոլեկտիվ, կոլեկտիվիստ արա այստեղ, կոլեկտիվիստ արա այնտեղ, ինչպիսի մայր եք։ Երևի հոգատար, անհանգիստ, դե ինչպիսին են հայ մայրերը և ընդհանրապես մայրերը։
Անկախիստ, հոգատար, ուշադիր, խստապահանջ։ Կան բաներ, որ ձեր դասերակության մեջ դուք ունեցել եք, բայց չեք ունենա, որ ձեր երեխաներին անեք։ Կան բաներ, որոնք որ եղել են ձեր կյանքում, բայց դուք ազատություն եք տալիս այս կամ այն հարցում, թեկուզ ժամանակների հետ կապված։ Եթե ձեզ հետ համեմատենք։ Հա, իհարկե։ Հիմա ժամանակը այլ է թելադրում, ինչ որ մեր ժամանակ, բայց այնուամենայնիվ կարևոր հատկանիշները ես գտնում եմ, որ անկեղծությունը, ճշմարտությունը, շիտակությունը պետք է լինեն, ազնվությունը պետք է լինեն բոլոր ժամանակներում։ Ես չէի ուզենա հարցս տամ, բայց պետք է տամ, յուրաքանչյուր մարդ ունի իր վախերը։ Դուք որպես կին, որպես մշակույթի բաժնի, մշակույթի տանտնուրեն, որպես մայր, ինչ վախեր ունեք ու առհասարակ արդյոք ունեք այդ վախերը։ Ընդհանրապես երևի մեծ ինչ-որ վախեր չունեմ, սակայն վախենում եմ մարդկային կորուստից։ Եվ ֆիզիկապես, եւ հոգեպես ինձ համար շատ ծանր է մարդ կորցնել, ինձ հարազատ մարդկանց կորցնել։ Ունեցել եք կորուստ։ Դե, իհարկե ծնողների կորուստ եմ ունեցել, ինձ համար կորուստը շատ ծանր է։ Ասում են, երբ վախենում ես, ավելի քիչ ես վայելում կյանքու, ավելի քիչ ես ապրում։ Միգուցե վախերը մի կողմ պետք է դնել ու ապրել։ Չէ, ես վախերով չեմ ապրում։ Ընդհանրապես երևի թե շատ լավատես մարդ եմ։ Իսկ կորուստները, ֆիզիկապես կորուստի մասին խոսեցինք, բայց լինում են նաև կորուստներ, որ կյանքում այս կամ այն շրջանում ընկերների դավաճանություն, առհասարակ դավաճանություններ տեսել եք, թե չէ, ու ինչպես եք վերաբերվում դավաճանություններին։ Ինձ թվում է բոլորն են տեսել, թե շրջապատում, ընդհանրապես առօրյա կյանքում շատ ծանր եմ տանում եւ վատ եմ վերաբերվում։ Չեք սովորում։ Ну, իսկ հնարավոր է սովորել դրան։ Չէ, ամեն դեպքում դա ցավալի է, բայց կյանքը շարունակվում է։ Գուցե այդ անցած եւ ընկերները եւ մարդիկ շարունակվում է կյանքը եւ լրացվում են նոր մարդկանցով։ Կյանքը գնում է առաջ։ Բայց ասում են, հին ընկերները ամենաթանկն են, ամենագնահատելին են։ Համաձայն եմ։ Ունեմ շատ լավ ընկերներ, երկար տարիների ընկերներ, նույնիսկ 30 եւ անց տարվա ընկերներ, որոնց շատ սիրում եմ, որոնք իրենց ուրույն տեղ ունեն իմ կյանքում։ Ում հետ եք սիրում լռել։ Լռել։ Ինքս ինձ հետ։ Ում հետ եք խոսում հաճախ, երբ որ իսկապես կարիք ունեք խոսելու, թեկուզ վատ էմոցիաներով, բայց ինչ-որ բան ունեք արտահայտվել։ Երևի թե իմ ընտանիքի անդամների, իմ հարազատների, որոնց շատ վստահում եմ։ Եվ համոզված եմ, որ ինձ ճիշտ խորհուրդ կտան կարիքի դեպքում։ Իսկ երբ որ խորհուրդի կարիք չկա, ուղղակի արտահայտվելու կարիք, բայց անհանգստացնելու ցանկությունն էլ չկա։ Կա այդպիսի մարդ, որի մոտ դուք միշտ կարող եք գնալ, ոչ հարազատ թեկուզ։ Հա, ինչի՞ չէ։ Ունեմ լավ ընկերներ, տարիների ճանապարհ անցած ընկերներ։ Ամենաշատը կյանքում ինչն եք գնահատ։ Անկեղծությունը, բարիությունը։ Պարզ շիտակ լինելը երևի դրանից ճիշտը չկա։ Ինչը մեր առօրյայում շատ պակասում է ու քանի գնում ընդհանրապես երևի վերանա։ Այո, համաձայն։ Ինչ պետք է անեն մարդիկ, որ այդ ամենը պահպանեն։ Բարի լինել եւ լավ աչքերով նայել ամեն ինչին։ Ստում է, դա է կարևորը։ Ուսաոցյան պահերին ինչ է կան, եթե իհարկե այդպիս պահեր լինի։ Այդպիսի պահերը երևի բոլորի մոտ է լինում են։ Առաջնորդվում եմ մի քանի ասացվածքով։ Всё, что не делается к лучшему. Нет худа без добра.
ինչպես Սկարլետ Օխարան էր ասում, «Աբետ ըմպադում եմ զավտրը, տոպենի սիվոգին»։ Եվ ամեն ինչ, ինչ սկիզբ է ունենում, նաև ավարտ է ունենում։ Իսկ հավատում եք Աստծուն։ Հավատում եմ գերբնական ուժին և հավատում եմ, որ ամեն ինչ կյանքում ի վերջո իր տեղը գտնում է, ամեն ինչ կանգնում է իր տեղը։ Ինչքանով է կարևոր ձեզ համար անցյալը։ Անցյալը կարևոր է, բայց ես անցյալով չեմ ապրում, ես շարժվում եմ առաջ։ Հուսով եմ չեք կորցնում այս օրը, որովհետև երբ որ մենակ առաջ նայեք, հաստատ… Չէ, իհարկե, իսկ հետագան հենց այսօրվանից է ստեղծվում։ 30-ից ավել միջոցառումներ մեկ տարվա ընթացքում, դա իսկապես, չգիտեմ, ուժեղ կնոջ, գերբնական ուժի օգնությունն է պետք, որովհետև քիչ մարդիկ կհասկանան, բայց մարդիկ, ովքեր զբաղվում են դրանով, գիտակցում են, որ դա իսկապես բեռ է։ Արդյոք չեք կորցնում ձեր ժամանակը ու ձեր ուժերը։ Ուժերը, եթե կորցնում եմ, ուժերը անպայման վերականգնվում են։ Հենց մարդկանց շնորհակալության գոհ լինելու շնորհիվ, ուղղակի ընդամենը պետք է շատ սիրես քո աշխատանքը և աշխատես, այդ աշխատանքը լավ կատարես, համախմբես քո շուրջը, քո ընկերներին, քո կոլեկտիվին և այն տեղը, որ քեզ վստահել են, ամոթով չանես ոչ մեկին, պարզ երեսով դուրս գաս քո քաղաքում քայլես։ Մենք անընդհատ խոսում ենք անկեղծություն, պարզություն, բայց յուրաքանչյուր մարդ իր կյանքում ունի դիմակներ, որոնք որ թեկուզ և առօրյայում պետք են գալիս։ Որ դիմակն եք հաճախ կրում։ Ինձ մոտ չի ստացվում ոչ շիտակ լինել։ Իմ շատ հյուրեր տղամարդիկ են եղել, դուք առաջիկին հյուրն եք այս պարագայում, ինձ հետաքրքիր է, տղամարդիկ դիվանագետ լինում են ու բավականին լավ է ստացվում, բայց ոչ անձնական կյանքում կամ առօրյայում, ավելի շատ աշխատանքի մեջ։ Դիվանագետ եք արդյոք և որտեղ է երևում ձեր դիվանագիտությունը, եթե այդպիսին կաք։ Գիտեք, ինչ տարիներ շարունակ տարբեր մարդկանց և տարբեր ոլորտի մարդկանց հետ շփվելը նաև դիվանագիտությունը ինձ թվում է, բայց չի ասի, որ ես շատ խիստ դիվանագետ եմ, իհարկե ցանկալի է, որ ավելին լինեմ, բայց այն ու ամենայնին ինձ թվում է մարդկանց հետ լեզու գտնելը, ինձ մոտ ստացվում է։ Երջանիկ ձեզ համարում եք։ Համարում եմ, ես երջանիկ եմ իմ ընտանիքով, իմ շատ սիրելի հարազատներով, իմ երեխաներով, իմ կոլեկտիվով, իմ ընկերներով, իմ գործով, իսկ դա ինձ թվում է արդեն բավական է։ Կյանքում բավարարվածության զգացողություն շատ քիչ մարդիկ են ունենում ու գրեթե միշտ ձգտում են ավելիին։ Դուք ինչին եք ձգտում։ Ես ընդհանրապես կյանքում շատ շնորհակալ մարդ եմ ու ամեն օր, երբ որ իմ օրը անցնում է, լավ, վատ, ծանր, ավելի թեթև, ես երեկոյան միշտ շնորհակալություն եմ հայտնում իմ Աստծուն, որ իմ հարազատները ողջ են, առողջ են, կան, իմ կողքին են, շնորհակալ եմ։ Ինչի մասին եք երազում։ Երազում, երևի չեմ երազում, որովհետև այն տարիքին չեմ, որ երազեմ, չեմ երազում, ուղղակի կան ցանկություններ, կան նպատակներ։ Դե ուրեմն հարցս, ինչի մասին եք երազել։ Ինչի մասին եմ երազել, չգիտեմ երազել եմ թե չէ, ուղղակի ուզում եմ բոլորին տեսնեմ խաղաղ, համերաշխ։ Կայացած կնոջ մոտ առհասարակ լինում են պահեր, երբ ինքը ուզենար նորից ապրեր իր կյանքը։ Գրեթե բոլոր կայացած մարդկանց մոտ այդ ցանկությունը մի պահ գալիս է։ Եթե հնարավորություն ունենայիք ու նորից ապրեիք, ինչ կփոխեիք։ Որոշ հարցեր կփոխեի,
որոշ բաներ կփոխեի, բայց հիմնականում մեծ ամասնությամբ ինձ զգուհացնում է այսօրվա իմ կյանքը։ Ինձ մի անգամ իմ հյուրերից մեկը հարց է տվել, եթե ունենայի ես կախարդական փայլտիկ, ինչ կանեի, 3 երազանք կամ 3 ցանկություն։ Հիմա ես կուզենայի այդ հարցը ձեզ տայի, կախարդական փայլտիկ ունեք ու ընդամենը 3 հնարավորություն։ Շատ կուզենայի տեսնել իմ երեխաներին կայացած երջանիկ առաջինը, գրեթե։ Ну, կախարդական փայտիկային ինչ որ կցանկանայի երևի իրականություն չի կարող դարձնել, կցանկանայի, որ իմ ծնողները լինեին այսօր իմ կողքին։ Եվ բարիություն մարդկանց ընդհանրապես բոլորի համար կցանկանայի, որ բարի լինեն։ Առհասարակ փողը կյանքում որտեղն է, որտեղն է գրավում ձեր կյանքում գումարը։ Գումարը ոչ առաջնային։ Փողը անհրաժեշտ է նրա համար, որպեսզի դու ինչ-ինչ խնդիրներ լուծես քո կյանքում, առօրյա կյանքում, բայց ես չեմ ասի, որ դա առաջնահերթ, շատ խիստ առաջնահերթ հարց։ Առանց գումարի ինչ է հնարավոր անել, որ դուք անում եք։ Ես գիտեմ, որ դուք շատ բան եք անում։ Առանց գումարի կարող ես նվիրվես քո կոլեկտիվին և միասին լավ աշխատես, պարտադիր չէ շատ մեծ գումար ունենաս կամ գումար ունենաս, որովհետև այսօր ես ունեմ բավականին կայացած, նվիրված, գործին նվիրված կոլեկտիվ և սիրողական խմբեր ունենք, այսինքն ընկերական կարգով մեր աշխատանքի մեծ մասը մենք անում ենք հենց այդ վստահության, ընկերության հաշվին։ Ուզում եմ հարցնել, չգիտեմ ինչպես կընկալեք հարցս, ի տղամարդկանցից այսօրվա հայ կինը ինչ դժգոհություն կարող է ունենալ մեր այսօրվա հայ տղամարդուց։ Բարդ հարց է։ Ինձ թվում է, եթե տղամարդը, պահանջները, գիտեք, այսօր տղամարդկանցից շատերը զիջել են իրենց դիրքը և աշխատանքի առումով և ընդհանրապես իրենց տան տեր զգալու առումով, իրենց երեխաների հոգս իրենց վրա վերցնելու առումով, այսօր շատ տղամարդիկ, շատ ընտանիքներում զիջում են կանանց և երևի աշխատում են ավելի հեշտ ապրեն, որովհետև կինը այնուամենայնիվ այդ բեռը իր վրա կերում է, տանում է և կանանց երևի շատ մեծ մասը շատ լավ է այդ ամեն ինչը անում, դրա համար տղամարդիկ երևի որոշում են այդ ծանրությունը թողնեն կնոջ վրա։ Դուք մեր միամսյակի ժամանակ կանանց լորու մարզի կանանց ու առհասարակ կանանց մաղթեցիք գնահատված լինեն։ Որտեղ չեն գնահատվում կանայք։ Գիտեք, այդպես ասել չեն գնահատվում, չի կարելի ասել։ Գուցե, եթե չեն գնահատվում ընտանիքում, գնահատվում են աշխատանքում կամ առհասարակ հասարակ տարբեր ընկերության շրջապատում կամ իրենց երեխաների կողմից են գնահատվում, չի կարելի ասել, որ ընդհանրապես չեն գնահատվում։ Այնուամենայնիվ յուրաքանչյուր կնոջ կողք կան հարազատներ, ընտանիք, ծնողներ, որոնք յուրաքանչյուր պարագայում իրենց հարազատ մարդուն գնահատում են։ Հաղորդման ձևաչափից ելնելով պետք է հարցնեմ, դուք ձեզ հաջողակ համարում եք։ Հաջողակ համարում եմ հաջողակ, բայց այնուամենայնիվ այդ հաջողությունը երևի յուրաքանչյուրս ինքներս ենք ստեղծում նաև այդ հաջողությունը։ Եթե դու բավարարվես փոքրով և քայլես առաջ, աշխատես, այդ հաջողությունը ինքն իրեն չի գալիս։ Տարիների աշխատանք, նվիրված աշխատանք է պետք, նվիրումով մոտենալ, լուրջ մոտենալ։ Հաջողության համար թե կորցնում են, թե վճարում։ Կուզենայի սկզբում հասկանալ, ինչ եք կորցրել, հետո հասկանանք, ինչ ենք վճարում դրա համար։ Կորցրել, չգիտեմ, չեմ համարում, որ կորցրել եմ։ Հաջողությունը չեմ համարում, որ շատ մեծ հաջողությունների եմ հասել։
ես ընդհանրեն անում եմ այն, ինչ որ պետք է անեմ, ինչ որ ես պարտավոր եմ անեմ։ Իսկ ինչ գին եք վճարել, եթե նույնիսկ փոքր հաջողություններ եք արձանագրել։ Երևի առողջություն, երևի առողջություն։ Հարցին, թե նորից կապրեիք նույն կերպ, դուք գրեթե ասացիք, որ մեծ մասամբ այո։ Այսինքն նորից եք պատրաստ կորցնել հենց այդ առողջությունը կամ վճարել առողջության գնով, հանուն այսօրվա ձեր լեփլեցուն դահլիճների կամ այսօրվա ինչ որ հետաքրքիր, բայց գնահատելի շնորհակալությունների։ Գիտեք ինչ, սա մարդու էությունն է։ Դա դրանից չէ, որ մեկը կարող է շատ, մեկը կարող է քիչ, կամ անում ես, որ գնահատված լինես, չէ, սա ուղղակի մարդու էությունն է, ամեն մարդ իր էությամբ է ապրում, ուղղակի ես այդպիսի մարդ եմ։ Իսկ եթե չեք գնահատվում, կան դեպքեր, չէ, երբ որ ավելի շատ եք ներդնում, քան ստանում եք, կամ ավելի շատ եք ուզում ինչ-որ լավ, այդ ժամանակ ձեր դրսևորումներն ու զգացողությունը։ Չէ, ինձ համար դա այդքան շատ մեծ էական չի, նույնիսկ եթե 100 մարդուց մեկը ասի շատ շնորհակալություն և ամեն ինչ շատ լավ էր, ես մեծ բավականություն ստացա, այդքան է հերիք է։ Դա պարտադիր չէ ամեն ինչը միշտ բարձր մակարդակի անցնել, պետք է աշխատես և թերություններ լինեն, ինչի չէ, աշխատանքի մեջ միշտ կարող են թերություններ լինել։ Թե աշխատանքում, թե կյանքում ինչ սխալներ ունեք։ Սխալներ չգիտեմ ինչ սխալներ ունեմ, չեմ կարող ասել, ուղղակի կցանկանայի, որ ավելի քիչ անհանգստանայի ամեն ինչի համար։ Էությունն է, թե։ Այո, էությունն է, էությունն է, ավելի հանգիստ նայի շատ հարցերին, եթե դա կարող ենք համարել թերություն, ես անհանգիստ մարդ եմ։ Իսկ եթե վաղվանից փոխվեք։ Չգիտեմ, կարող եմ փոխել, թե չէ, մարդ երևի դժվարությամբ է ինքը իրեն փոխում, իհարկե շատ հարցերում, բայց եթե դա քո բնավորությունն է, քո էությունն է, չգիտեմ, կարող եմ փոխել։ Ամենավատ իրավիճակում հայտնված ժամանակ, դուք ձեզ սիրում եք։ Ամեն դեպքում ես աշխատում եմ ինձ չկորցնել։ Ինչն է այդ պահին ձեզ կառավարում, ինչով եք առաջնորդվում, ինչն է օգնում, որ չկորցնեք։ Դա շատ կարևոր է, որովհետև չկորցնելը, գիտեք ինչ, շատ մարդիկ կան քո կողքին և շատերը շատ պարագաներում նայում են իրավիճակին քեզ, և շատերը նույնիսկ այդ պահից կախված նույնիսկ կարող է իրենց հարցի շուրջն էլ լինեն տարբեր հարցեր, ես աշխատում եմ ինձ տիրապետեմ, որպեսզի իմ կողքի մարդիկ էլ իրենց ինձ հետ ավելի ուժեղ զգան։ Կա ինչ-որ բան, թեկուզ մանկությունից, որ կհիշեք, որ ամաչում եք, ինչ-որ մի բան, որ արել եք ու ամաչում եք։ Ամաչում եմ, չէ, չեմ կարծում, որ ինչ-որ բան, չեմ հիշում ամենայն դեպս։ Իսկ եթե մանկություն հետ գնանք, ինչ եք հիշում մանկությունից։ Մանկությունից հիշում եմ իմ հայրական տունը, հիշում եմ իմ լեբլեցուն հայրական տունը, հյուրերով շատ, ջերմ ընտանիք, շատ, հիշում եմ իմ մայրիկիս խոհանոցը, ուտեստները, նույնիսկ այնքան շատ մարդիկ էին մեր տանը հավաքվում, միշտ շատ լավ ժամանակ անցկացնում, բարեկամա շատ էր միշտ մեր տունը, նույնիսկ իմ ծնողին մամայիս միշտ նստելու տեղ էլ նույնիսկ չէր լինում, շատ լավ հիշողություններ ունեմ, որովհետև շատ լավ մանկություն եմ ունեցել։ Հարցիս պատասխանը արդեն ակնհայտ է, բայց պետք է հարցնեմ, ի՞նչն եք կարոտում։ Կարոտում եմ իմ մանկությունը, այն լավ բարի օրերը, որոնք ունեցել եմ այդ տարիներին։ Իսկ ինչպիսին եք պատկերացնում ձեր արդեն տատիկ լինելը, ինչպիսի տատիկ եք լինելու, ինչպիսի ձերություն եք պատկերացնում։ Չգիտեմ, հիմա իմ
երկու եղբայրներ թորնիկներ ունեն, որոնց շատ-շատ եմ սիրում ամեն մեկին յուրովի հրաշքներ են։ Եվ իմ կոլեկտիվում էլ միշտ անընդհատ ասվում է, որ արդեն պատկերացնում են բոլորը, թե ինչ տատիկ եմ լինելու։ Կտեսնեք ժամանակը ցույց կտա։ Դուք շատ հյուրասեր մարդ եք, ասում են, երբ որ մարդու հետ հաց է սկսում, դա արդեն ընկերություն է տարիների համար, ընկերություն է երկար ժամանակների համար։ Առհասարակ, եթե մարդուն չեք ընդունում, կրկին հյուրասիրում եք։ Այո, անպայման։ Այսինքն չեք կապում հյուրասիրությունը ընկերության կամ հաճելի։ Չէ, իհարկե։ Եթե մարդ գալիս է հայ օջախ, իսկ հայի օջախում ով էլ ուզում է դուրս բացի, ես պարտավոր եմ հյուրասիրել։ Անկախ նրանից, թե ինչ հարցով են գալիս, ինչ նպատակով են գալիս, ես հյուրասիրում եմ, որովհետև հարցը շատ կարևոր է։ Ես իմ ծնողի խոսքն եմ հիշում, որ այնինչ, որ շատ ժամանակ չի անում զենքը, անում եմ մի կտոր հացը։ Ու ընդհանրապես սիրում եմ հյուրեր, սիրում եմ հյուրասիրել, սիրում եմ խոհանոց, սիրում եմ բազմաթիվ ուտեստներ պատրաստել և իհարկե հյուրասիրել։ Կնոջ զենքը որն է։ Կնոջ զենքը, չէի ուզի այս բառը ասեմ, բայց երևի համբերությունը։ Իսկ կնոջ գաղտնիքը։ Կնոջ գաղտնիքը ջերմությունը։ Ջերմությունը։ Մեր հյուրն էր Անուշ Արագիսյան։